Լրատվական ռադիոն ներկայացնում է Արևելյան Հայաստանը Պարսկաստանի ձեռի տակ։ Բազմաթիվ ապստամբության, ասենք, փաստեր կան։ Տարբեր ֆեոդալական ապստամբություններ, կրոնական նույնիսկ ապստամբություններ են եղել Թուրքիայում մոտավորապես 15-րդ դարից մինչև 19-րդ դարի կեսերը հայկական նույնիսկ ապստամբություն չի եղել։ Խորը ծերության մեջ ժողովուրդ են եղել։ Պատկերացրեք այդ հզոր կերպարներ, Անդրանիկի պես հզոր կերպարներ, Արաբոյի նման, Չաուշի Գևորգ, Սեբաստացի Մուրադ, ոչ մեկ չկարողացավ հայ ազգին այդ խորը ծերության քնի մեջ մտած ժողովրդին արթնացնի։ Չհնարավոր չէր մեզ արթնացնել։ Եղել են ախբանա տեղեր, որտեղ դիմադրել ենք, բայց այդ դիմադրության փոքրիկ կտորները ես նկատում եմ Սասունում 19-րդ դարի վերջ, նույն Սասունում 20-րդ դարի սկիզբ, կարծեմ մի 3 տարի բանից շուտ իրանց այդ երիտթուրքական հեղափոխությունից կամ հեղաշրջումից առաջ, դա հաշիվ չի, ժողովուրդը մեկա չէր արթնանում։ Նույնիսկ Սասունի կողքը, անմիջապես կողքը գտնված Մշեցիկ, կոտորվան, ջարդվան, բայց այդ ապստամբությանը չմիավորվեցին։ Ամենայն դեպս այդպես մասսայական բնույթ չկրեց։ Արդյունքում եղավ ցեղասպանություն, այդ հսկայական զոհերը, որը որ մեր ազգի մարմնից այդպես մի մեծ կտոր պոկեցին թուրքերը, բերեց մեր ոչ թե մահվանը, այդ ցավերով տառապանքով մեր նոր ծննդին, ու հիմա մենք շատ հետաքրքիր ժողովուրդ ենք։ Մենք նույնիսկ 2000 տարեկան չէինք, երբ որ եղեռնի արհավիրք եկավ, ծեծեց մեր դուռը։ Մենք շատ ավելի հին ենք, մենք 2 անգամ ավելի հին ենք, քան այդի ամենը քիչ, ամենը թեթև հաշվարկներով, քան Գումիլովի ծերությունից, ասենք, հանգչող ազգերի, ասենք, այդ ժամանակաշրջանը, որ Գումիլովը նշելա։ Դա ինչ է նշանակում, որ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։